Tüm bolorin, ինչը սպասվում բոլոր կենդանակերպի նշաններին, նոյեմբերի 17-ից մինչև դեկտեմբերի 16-ը։ Հարգելի խոյեր, կարող են լինել հանկարծակի իրադարձություններ, գաղտնիքներ, կկենտրոնանաք նաև միստիկ գիտության վրա։ Հետևեք ձեր առողջությանը և ձեր մարզավիճակին։ Երեխաները և ապագա մայրերը այս ընթացքում պետք է զգույշ լինեն։ Հոգ տարեք ձեր հեղինակության մասին, խուսափեք դիմացինին վիրավորելուց և կոնֆլիկտային իրավիճակից։ Ֆինանսական առումով հիանալի ժամանակ է ձեզ համար։ Գումար աշխատելու նոր հեռանկարներ կունենաք։ Սիրային հարաբերությունները կլինեն ավելի ռոմանտիկ և ինտիմ։ Ովքեր թաքուն են հանդիպում, ապա այն կարող է բացահայտվել։ Հաջողակ ամսաթվերն են 1-ը, 9-ը, 10-ը, 18-ը, 19-ը, 27-ը և 28-ը։ Այս մեկ ամսվա ձեր լավագույն երանգն է՝ կարմիրը, նարնջագույնը և շագանակագույնը։ Ցուլեր. Ովքեր միայնակ են, ապա հնարավոր է նոր ծանոթություն։ Այլևս մենակ չեք լինի, կգտնեք զուգընկեր։ Ընտանիքում կարող է ավելանալ ևս մեկ հոգի։ Ովքեր ամուսնացած են, ապա ուշադիր եղեք, քանի որ կարող են ընտանեկան տարաձայնություններ սրվել։ Հոգ տարեք և ձեր ամուսնու կամ նաև կնոջ մասին և ձեր հարաբերությունների մասին նույնպես։ Ձեր զուգընկերոջ հանդեպ եղեք ավելի հոգատար։ Ցույց տվեք ձեր սերը։ Բիզնեսի համար շատ լավ ժամանակ է։ Մի կողմ դրեք ձեր եսը և կենտրոնացեք ձեր բիզնեսի վրա և հաջողության հասնելու ձեր հնարավորությունները մեծացնելու վրա։ Ովքեր պաշտոններ ունեն, այս մեկ ամսում կլինեք ավելի կոշտ մարդկանց հետ։ Ուշադրություն դարձրեք ձեր հեղինակությանը։ Հետևեք ձեր սննդակարգին և ավելի առողջ ապրելակերպ վարեք։ Ձեր հաջողակ ամսաթվերն են 1-ը, 2-ը, 10-ը, 18-ը, 19-ը, 27-ը և 28-ը։ Հաջողակ գույնը դա վառ գույներն են։ Եկվորյակներ. Ովքեր պետական հիմնարկության համար քննություններ են հանձնել, ապա հաջողության կհասնեք։ Եվ եթե դատական գործեր ունեիք, ապա հաղթանակը կլինի ձեր օգտին։ Ովքեր աշխատում են որևէ կորպորացիաներում, ինչ-որ մի գործարանում և այլն, եթե նախագծեր առաջարկեք, ապա դուք կհաղթեք։ Ձեր հաջողակ ամսաթվերն են 1-ը, 3-ը, 10-ը, 12-ը, 19-ը, 21-ը, 28-ը և ամսի 30-ը։ Հաջողակ գույները բաց կանաչը և նարնջագույնը։ Այս մեկ ամսվա ընթացքում կարող եք աջակցել կարիքավորներին, առավել ևս բժշկական տեսանկյունից։ Օգտակար իրեր նվիրեք հիվանդանոցներին, հարգեք ձեր մոր եղբորը և ուշադիր եղեք ձեր զուգընկերոջ առողջությանը։ Խեցգետիններ, այս շրջանը բարենպաստ կլինի ձեզ համար։ Ընտանիքի ընդլայնման, երեխաներ ունենալու, արվեստի և բժշկության ոլորտում և կրթություն ստանալու առումով։ Շատերը առաջադիմություն կունենան իրենց կարիերայում։ Ուշ կունենաք սկսելու նոր գործ։ Ովքեր երեխաներ ունեն, ապա այս ամիս ավելի շատ կընկերակցեն ձեզ։ Ովքեր աշխատում են արժեքների շուկայում, ապա կարող եք զգալի շահում ունենալ։ Ովքեր միայնակ են, ապա կսկսեն նոր հարաբերություններ, նաև կսիրահարվեք։ Ձեր հաջողակ ամսաթվերն են 1-ը, 4-ը, 10-ը, 13-ը, 19-ը, 22-ը և 30-ը։ Հաջողակ գույներն են այս մեկ ամսվա ընթացքում սպիտակը և կաթնային սպիտակը։ Առյուծներ. Այս մեկ ամսում ձեր կապը ձեր մայրիկի հետ ավելի կուժեղանա, ավելի ամուր կդառնա։ Նրանք, ովքեր ապրում են իրենց ընտանիքից հեռու, ապա այցելեք ձեր ծնողներին և հոգ տարեք ձեր մայրիկի մասին։ Բարենպաստ է այս ընթացքում նոր գույք գնելու համար։ Ուշադիր եղեք ձեր զուգընկերոջ հետ հարաբերություններում։ Թույլ մի տվեք, որ որևէ մանրուք խանգարի ձեր հարաբերություններին։ Դա կարող է վնասել ձեր հարաբերությունները։ Այս մեկ ամիսը հիանալի է ցանկացած արվեստագետի համար։ Բարենպաստ է նաև այն մարդկանց համար, ովքեր բիզնեսով են զբաղվում, նաև անշարժ գույքի վաճառքով։ Հնարավոր են այս ընթացքում բարձրանան տների արժեքները։ Ոմանք խնջույքներ և առիթներ ունեն։ Ովքեր միայնակ չեն, ապա լավ ժամանակ կանցկացնեք ձեր սիրելիի հետ, կունենաք ռոմանտիկ ժամադրություն։ Ձեր հաջողակ ամսաթվերն են 1-ը, 5-ը, 10-ը, 14-ը, 19-ը և ամսի 23-ը։ Հաջողակ գույներն են կարմիրը և նարնջագույնը։ Կույսեր. Այս մեկ ամսում բավականին վստահ կլինեք ձեր ուժերի վրա։
Ովքեր խմբագրական աշխատանքով են զբաղվում, ապա հաջողություն կունենաք։ Ովքեր աշխատում են բանկային համակարգում, լրատվամիջոցներում, ֆինանսների եւ առևտրի ոլորտում, տարադրամի փոխանակման եւ միջազգային առևտրի ոլորտում, ապա զգալի աճ կունենաք, շատ շահավետ։ Շատ լավ հարաբերություններ կունենաք ձեր հայրիկի եւ ուսուցիչների հետ։ Ոմանք կհանդիպեն իրենց նախկին ծանոթներին, նաեւ սիրային ծանոթներին, իսկ ոմանք կթարմացնեն իրենց հարաբերությունները։ Ձեր հաջողակ ամսաթվերն են ամսի 1-ը, 5-ը, 6-ը, 10-ը, 15-ը, 19-ը և 24-ը։ Հաջողակ գույնը կանաչի երանգներն են։ Կշարքներ։ Դուք կկարողանաք հեշտությամբ գումար կուտակել, ներդրումներ կատարել։ Գործարարները բավականին շահույթներ կունենան, շատ վաճառքներ նույնպես։ Շատ լավ շրջան է ուսանողների, նոր գիտելիքներ ձեռք բերելու, նաև պարողների համար։ Ովքեր հետաքրքրված են ակուլտիզմով, ապա նոր բաներ կսովորեք և կընդլայնեք ձեր գիտելիքները։ Ովքեր միայնակ են, ապա հնարավոր են նոր սիրավեպ։ Ձեր հաջողակ ամսաթվերն են 1-ը, 7-ը, 10-ը, 16-ը, 19-ը և 25-ը։ Հաջողակ գույնը սպիտակն է և վառ գույները։ Կարիճներ։ Այս մեկ ամսում ձեր աշխատանքային ոլորտում աճի և առաջխաղացման հնարավորություններ կունենաք։ Այս ընթացքում ձեր հարաբերությունները տնօրենի հետ կբարելավեն։ Նա ձեզ հիանալի առաջարկ կանի։ Աշխատավայրում հեռու մնացեք վեճերից և կոնֆլիկտներից ձեր կոլեգաների հետ։ Ձեր կարգավիճակը կբարելավի, կյանքի կարգավիճակը, և դուք ավելի շատ հարգանք կստանաք մարդկանց կողմից։ Ովքեր հարաբերությունների մեջ են, ուշադիր եղեք, որպեսզի ձեր զուգընկերոջը շատ չճնշեք, քանի որ կարող են առաջանալ վեճեր։ Ձեր հաջողակ ամսաթվերն են 6-ը, 8-ը, 15-ը, 17-ը, 24-ը և 26-ը։ Հաջողակ երանգները՝ շագանակագույնը և սևը։ Աղեղնավորներ։ Այս մեկ ամսվա ընթացքում բավականին շատ վճարներ ունեք կատարելու։ Ուշադիր եղեք պետական վճարներին, հարկերին, հաշվետվությանը։ Շատերը կցանկանան, որպեսզի սովորեցնեք կամ խորհուրդ կհարցնեն ձեզանից ձեր հմտությունների մասին և այլն։ Կիսվեք ձեր փորձով, հոգ տարեք ձեր առողջության մասին և անհրաժեշտության դեպքում դիմեք բժշկի։ Ովքեր ավելի շատ հարգանք կցուցաբերեն մեծերի, ծնողների և իրենց ուսուցիչների հանդեպ, ապա կօրհնվեք տիեզերքի կողմից և կստանան իրենց պաշտպանությունը։ Ոմանք երկար ճանապարհորդության կգնան, այդպիսով կամրապնդեք ձեր սիրային հարաբերությունները։ Ոմանց ձեր աշխատավայրում կարող են նոր առաջադրանքներ հանձնարարել նոր պատասխանատվությամբ։ Հաջողակ ամսաթվերն են ձեր 1-ը, 3-ը, 9-ը, 10-ը, 12-ը, 18-ը, 21-ը, 27-ը և 30-ը։ Հաջողակ գույներն են գունատ դեղինը, վարդագույնը և ոսկե դարչնագույնը։ Այդ եղջյուրներ, դուք կարող եք օգնություն ստանալ ձեր ավակ եղբայրներից և քույրերից, և դուք ինքներդ էլ հոգ տարեք իրենց մասին, հարգեք իրենց։ Այս ընթացքում ձեր աշխատանքը կբարելավվի, ձեր ղեկավարը ձեզ նոր առաջարկ կանի, վերադասները կգնահատեն ձեր ջանքերը։ Ոմանց կզանգահարի իրենց հին ընկերը։ Ոմանք կգնան ճանապարհորդության և ձեր հարաբերություններն ավելի դրական կլինեն։ Ձեր հաջողակ ամսաթվերն են 1-ը, 10-ը, 19-ը և 28-ը։ Հաջողակ գույները սևը և շագանակագույնը։ Ջրհոսներ, այս մեկ ամսվա ընթացքում, ովքեր աշխատանք էին փնտրում, ապա կգտնեք։ Հնարավորություն կունենաք առաջ տանել ձեր բիզնեսը, առաջխաղացում ունենալ ձեր կարիերայում, ոմանց աշխատավարձը կբարձրացնեն։ Ձեր կյանքը, ֆինանսական վիճակը, հարաբերությունները, ասես, կշքեղանան, կլավանան, կբարելավեն։ Երջանիկ կլինեք ձեր սիրելիի հետ, կվայելեք փոքրիկ հաճույքներ և կմտերմանաք ձեր զուգընկերոջ հետ։ Հոգ տարեք ձեր ամուսնու կամ կնոջ մասին։ Ձեր հաջողակ ամսաթվերն են 2-ը, 11-ը, 20-ը և ամսի 29-ը։ Հաջողակ գույներն են սևը և մուգ շագանակագույնը։ Ձեր սենյակում պահեք կավե աման այս մեկ ամսվա ընթացքում, մեջը լցված ջրով և մի քանի վարդի թերթիկներով։ Դա կհանգստացնի ձեր մտքերն ու զգացմունքները։ Ձկներ, դուք այս մեկ ամսում հնարավոր է մասնակցեք հոգևոր քարոշչություններին, գնաք ուխտագնացության կամ զբաղվեք այլ հոգևոր գործունեությամբ։ Ձեր ընտանեկան կյանքը կայուն կլինի։ Աջակցություն կստանաք ձեր հայրիկից, ավագ եղբայրներից և ընկերներից։
Ձեր առողջությունը առաջին տեղում պահեք, մի մոռացեք իր մասին։ Ովքեր հարաբերությունների մեջ են, ապա երջանիկ կլինեք ձեր սիրելիի հետ միասին։ Ձեր հաջողակ ամսաթվերն են 3-ը, 12-ը, 21-ը և ամսի 30-ը։ Հաջողակ գույներն են զաֆրանը և դեղինը։ Կիրակրեք ձկներին այս մեկ ամսվա ընթացքում և կյանք տվեք գետում գցելով։ Այսքանը, հաջող ամիս ձեզ։